Արի, բալա ջան, արի, արի, նորեն փեշ կկպցրե տակնա չանոտ գոնե։ Արի։ Ույ։ Թողացի, ինչ ախպարա ջան, թողացի։ Ան, սիկ, աշե տուն, ան։ Տեսնիս կը։ Ոչ չուլան ունինք, ոչ չիդես սառայ ունինք, ոչ փեդանոց ունինք, ոչ գարաժ ունինք, ոչ էլ հեչ բան։ Ահա մենք, մենք, ահա։ Լստեղ աշե։ Դե։ Սիգե ամուսինս է, սիգ ինքն է, 2 ամիս չկալ որ մահացել է։ Նկարը բերել եմ ստեղ, որ շատ դեմ չընկնեմ, որովհետև անընդհատ կուլամ, սիրտս կփաթեմ։ 36 տարի է արդեն Թոմիկ կապրիմ։ Դիմում ներկայացրել եք, ունեք Մեջն իշ կա։ Ստանալու տուն։ Շենք չկա։ Հաշվառված չեք որևէ ցուցակի մեջ։ Բալա ջան, մենք երկրաշարժից առաջ ապրել ենք վեշնի վարձով։ Տուն չենք ունեցել, չենք կորցրել։ Հասկնաս կը, բայց արդեն 36 տարի է տնակ կապրինք։ Մարդիկ կան, որ տուն չեղած տեղից էլ, չկորցրած տեղից էլ են ստացել։ Քիչ եմ սիրուն չէ անբանակ, անբանակ էլ, բայց դուք ինձնից լավ գիտեք։ Քանի սենյակ է ձեր այս տնը։ Մերը երեք սենյակ է, արիսիկ կուխնյա մուխնյա է։ Սիկ կուխնյա է, սիկ փոքրիկ սպես կուխնյա է։ Մենակ եք ապրում։ Հա, մենակ եմ, բալա ջան։ Միշտ ընտրություններից առաջ շատ սպես ամբակորգոր, շատ ցավալի, ուրախալի, զարմանալի խոստումներով կներկայանան մարդկանց։ Եսի միշտ խոստումներով։ Հենց ընտրությունը կանցնի, ոչ մեկի երեսը ոչ կտեսնիս, ոչ այդ խոստումները կտեսնիս, առհասարակ, ոչ է գործը ընթացքի մեջ է։ Էս 6 տարի ու կես է ինչ որ նստած է մեր վարչապետը, մեր շենքն չի սարքվել Գյումրիի մեջը։ Մեր շենքն չի սարքվել։ Երկու շենք են հանձնի համահայկական հիմնադրամից, էն էլ տվել են, մարդկանց են տվել։ Համ ինչ ստացել են, չեն ստացել։ Ստացել են մարդիկ։ Եթե 7 տարվա մեջ որ ստեղ շենք չի սարքվել, աղետի գոտի հասկացողություն կվերանա, չի վերանա։ 37 է կա, չի վերանա։ Իրանք ստեղ մի օրմ չեն ապրի, մի օրմ։ Իրանք ստեղ մի օրմ չեն կրնա ապրի։ Ահա, ստեղ աշի։ Դարել ենք սիկ, էնեսիկ վառել է մատորը, չի աշխատի։ Տաք ջուրը չկա տան մեջը, հեչ բանը չկա։ Շնամարի կապրինք։ Սիկ իրանք չեն կրնա սպես ապրի։ Հեչ մարդ։ Սիկ ապրել չէ։ Սիկ պարզապես օրեք սողաս։ Ես չգիտեմ։ Էս պետությունն է։ Եթե կարելի է պետություն համարել, ես չգիտեմ։ Սիկ պետություն չէ, թյուրիմացություն է։